ես նկատել եմ, որ Աստված սուպերմեններ չի փնտրում, Աստված հոժար սրտեր է փնտրում։ Տեր, այս ավետարանը այնքան հարազատ է ինձ, այս ավետարանը այս տեսանկյունից, որ նա իր հաջողությունը և զորությունը չի կառուցում սուպերմենների թիկունքի ու մեջքի վրա, այլ չհաջողվածների, ձախողվածների, ընկածների, տկարների, կոտրվածների, դրանց մեջ է Պետրոսը, դրանց մեջ է երկմիտ Թովմասը, դրանց մեջ է իսկապես նաև Մաթեոսը, որը վատ հեղինակություն էր, նա գող էր, նա մաքսապետ էր, նա մաքսավոր էր, հռոմեացիների համար աշխատող էր, նրա երեսը սև երես էր, նա իսկապես նաև ընտրեց Հուդային, որը գող էր, և կամեցավ նրան փոխել, ու այստեղ երևացավ, որ մարդը ինքն է որոշում իր կյանքի ընթացքը, բայց նա ընտրեց նրան, և շատ կարևոր է, որ իսկապես Տերը ընտրեց նաև Գեդեոնին, որ այնքան շատ կասկածներ ու վախեր ուներ, տիրոջը մի քանի անգամ փորձեց, նա ընտրեց Մովսեսին, այն ամենախռոված ու նեղացած մարդուն, որը հիասթափված էր ամեն ինչից, մենք կհասնենք հիասթափությանը, ու ես կոչ կանեմ հիասթափվածներիս, եկեք նայենք տիրոջը ու մեր հիասթափություններից ազատագրվենք, երբեք ուշ չէ նորից սկսելու։